Այդպես։ Այսօր մենք խոսենք Figma-ի դիզայն սիստեմաների մասին։ Կհասկանանք, թե ինչով են իրանք լավ, ինչ է անհրաժեշտ ունենալ դիզայն սիստեմաներ եւ միգուցե անհրաժեշտ չի, որոնք են հիմքերը դիզայն սիստեմա կառուցելու, ոնց աշխատել դիզայն սիստեմաների, կոմպոնենտների, սթայլերի հետ։ Որպեսզի կարողանանք այս ամեն ինչը հասկանանք, այս ուսումնասիրենք, բերեք բացենք Material Design-ի UI kit-ը, official Google-ի կողմից պատրաստված եւ իր օրինակի վրա հասկանանք, թե ինչ է նշանակում ունենալ դիզայն սիստեմա։ Դիզայն սիստեման մի հատ մեծ Figma ֆայլ է, որի մեջ կան text style-եր, color style-եր, կան տարբեր կոմպոնենտներ, հա։ Եվ եթե տեսնում եք, այստեղ ինչ ունենք։ Edge-եր, edge առեջ դրված են ամեն ինչը եւ եթե դուք ուզում եք տեսնեք թե ինչ style-եր առհասարական դիզայն սիստեմայի մեջ, այս հատվածում մենք տեսնում ենք text styles, headline-ները, body-ները, caption-ները, եթե հիշում եք մենք text tool-ի դասընթացի ժամանակ խոսել ենք սրա մասին։ Ունենք color style-երը, թե group-ից դուրս, թե group-ի մեջ։ Ունենք effect style-երը, դրանք մեր shadow-ներն են։ Ունենք grid style-երը, որոնք որ օգտագործված են ընդհանուր մեր դիզայն սիստեման ստանալու համար։ Get started edge-ում, cover edge-ում մենք տեսնում ենք ուղղակի մեր ֆայլի cover-ը, ոչ մի ինչ-որ առանձնահատուկ այլ բան։ Get started edge-ում ունենք մի հատ introduction, թե առհասարակ ինչ լոգիկայով է կառուցված մեր դիզայն սիստեման, ինչ կա իր մեջ, նույնպես մեր style-երը, կոմպոնենտները ոնց է սարքված, grid սիստեմները եւ այլն եւ այլն։ Ունենք material-ի դեպքում այս material theming-ն է, ինքը ասում է թե ինչ, այսպես ասած, ծեմա է օգտագործած, դա այս գույների համադրությունն է, ֆոնտերի, font family-ն է եւ այլն եւ այլն։ Ունենք sticker sheet-երը, որտեղ որ բոլոր կոմպոնենտները sense unique տարբերակով կան շարված եւ ունենք մեր հիմնական կոմպոնենտները։ Այս այն կոմպոնենտները, որոնք որ մենք օգտագործում ենք։ Եվ այս կոմպոնենտները ամեն մեկը ունի իր վարիացիան։ Օրինակ, այստեղ որ նայում եք, մեր up-bar top-ն է իր regular վիճակով, large վիճակով, up-bar bottom-ն է fab-ով, առանց fab-ի, աչից, մեջտեղից եւ այլն եւ այլն։ Եվ ամեն մի կոմպոնենտը ինքնին ունի իր կառուցվածքը, կարելիներով, չկարելիներով։ Այս դեպքում մենք տեսնում ենք, որ ամեն մի կոմպոնենտը առանձին սարքված է, այսինքն իրանք համախմբված չեն որպես property-ներ եւ վարիանտներ Figma-ի կոմպոնենտների։ Հետագայում մենք դրանք ուսումնասիրենք, այսինքն եթե մենք վերցնենք այս bottom navigation-ը, իրան copy անենք, գնանք ինչ-որ մի հատ նոր ֆայլի մեջ եւ իրան փորձենք օգտագործել, մենք հանգիստ կօգտագործենք, թե icon-ները փոփոխելով, թե տեքստերը փոփոխելով, բայց մենք այստեղից доступ չունենք մեր մյուս տարբերակներին bottom navigation-ի։ Իրականում սա այդքան էլ լավ չի, չնայած նրան, որ սա material design-ի դիզայն սիստեման է, որովհետև իրականում իդեալական դիզայն սիստեմայում, որ ճիշտ է, մեր կոմպոնենտները պետք է միաձուլված լինեն, այսինքն ես օգտագործելու առաջին տարբերակը իր պարամետրների մեջից պետք է կարողանամ ընտրել երկրորդը, երրորդը իր բոլոր հնարավոր վարիացիաները, ոնց որ button-ների եւ մնացածի դեպքում։ Իրականում ինչի material-ի guide-ում հիմա չկա, UI kit-ում հիմա չկա այդ ամեն ինչը, որովհետև այն ժամանակ, երբ որ այս ամեն ինչը սարքվել է, Figma-ն չուներ այդքան զարգացած այդ կոմպոնենտների կտոր։ Իսկ հիմա ունի այդ tool-երը, սարքած է եւ իրանց միջոցով մենք շատ ենք աշխատում։ Հեսա հետագայում որ ուսումնասիրենք հենց բուն կոմպոնենտ սարքելը, կոմպոնենտների հնարավորությունները Figma-ի մեջ, այդ ժամանակ դուք կտեսնեք, թե ինչքան մեծ tool է, ինչքան բարդ է իր հետ աշխատել ու ինչքան օգտակար է իր արդյունքը ընդհանուր դիզայն թիմի համար։ Դիզայն սիստեմաները իրականում հավաքվում են հիմնականում մի լոջիկով, մի պրինցիպով, դա atomic design system-ն է, ինչի մասին մենք առանձին դաս կունենանք, որ նվիրված կլինի հենց ամբողջական atomic design system-ային։ Ուղղակի այս դասը sense global intro-ը է ու բերեք հասկանանք, թե ինչ դիզայն սիստեմաներ կան Figma-ի մեջ, որ մենք կարանք օգտագործենք, այսինքն հասանելի Figma community-ում։ Բերեք community-ի վրա եւ նայենք
Design systems. Ու բերում ահագին ցանկ, մեծ, փոքր, շատ օգտագործելի, քիչ օգտագործելի, կան մի քանի դիզայն սիստեմաներ, որոնց հիման վրա կառուցվում է մեր հիմնական դիզայները, դրանցից մեկը դա Material Design System-ն է, որի մասին մենք արդեն խոսեցինք, երկրորդը դա Human Interface-ն է, iOS-ի դիզայն սիստեման, ուղղակի Human Interface-ի official design file guide չկա Figma community-ում, որովհետև ինքը նախատեսած է sketch-ի համար եւ կարող եք այստեղ փորփրելով տեսնել տարբեր մարդկանց կողմից հավաքած iOS-ի դիզայն սիստեմաներ ու պրինցիպի բոլորն էլ օգտագործել են, բոլորն էլ նորմալ որակով հավաքած են։ Հաջորդը դա Atlassian-ի դիզայն սիստեման է, որը որ շատ մեծ ու ուժեղ դիզայն սիստեմա է ամանավանդ վեբ պրոդուկտների համար։ Ունենք Flutter-ը, որը որ նախատեսած է Windows-ի համար, իհարկե կան էլի մի քանի դիզայն սիստեմաներ, ուղղակի իրանք շատ ավելի քիչ օգտագործել են եւ հիմնականում հիմնված են ասես պահանջների վրա։ Մեծ ֆիրմաները, օրինակ նույն Facebook-ը, իր պրոդուկտներով, հա, Facebook, Instagram եւ այլն, նույն օրինակ Picsart-ը, իրանք իրենց դիզայն սիստեմաներն են սարքում եւ իրանք աշխատում են իրենց դիզայն սիստեմաներով, որպեսզի իրանք դիզայները լինեն consistency, չտարբերվեն իրարից եւ այլն։ Այսքանով ասենց կարճ եւ ինտրո դասընթաց դիզայն սիստեմաների մասին հաջորդ 2-3 դասի ընթացքում երբ որ ուսումնասիրենք հենց բուն ատոմիկ դիզայն սիստեման, ուսումնասիրենք կոմպոնենտների սարքել եւ դիզայն սիստեմայի setup-ը Figma-ում եւ Figma-ում style-երի լոգիկան, այդ դասերի ընթացքում մենք ավելի մանրամասն կուսումնասիրենք, թե ինչ է նշանակում Figma-ում սարքել դիզայն սիստեմա եւ ոնց իրանից օգտվել։